համար չափազանց կարևոր հյուրը ի վերջո կապ է հաստատել, մենք կարողացանք նրա հետ կապի դուրս գալ այժմ, վերադառնալով ռուս-ուկրաինական լարվածությանը եւ այդ համատեքստում արևմուտքի հավաքական արևմուտքի դիրքորոշմանը, ուղիղ կապ եմ հաստատում ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար միջազգայնագետ Սուրեն Սարգսյանի հետ. Ողջույն պարոն Սարգսյան, շնորհակալություն եմ բայց ժամանակ գտնելու համար, մեզ միանալու համար։ Այսպես պարոն Սարգսյան, լարված վերջին 24 ժամ աշխարհակահաղական տեսանկյունից լարված էր, եւ քիչ առաջ զրուցում էինք նաեւ ուկրաինացի մեր գործընկերոջ հետ, Եվրոպեյսկայ Պրավդա կայքի գլխավոր խմբագրի, ով ասաց, որ ըստ էության կա որոշակի տպավորություն, որ Ուկրաինան միայնակ է մնացել, որ արևմուտքը Ուկրաինային միայնակ է թողել, բայց դրա հետ մեկտեղ քիչ առաջ հայտնի դարձավ, տեղեկատվությունը տարածվեց, որ Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը հայտարել է, որ առժամանակ կասեցնում է հյուսիսային հոսք 2-ի իրագործումը, եւ արդյոք սա իրոք չկրակող, բայց շատ ցավեցնող զենք է լինելու Ռուսաստանի համար։ Ինչպես է հավաքական արևմուտքը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստվում հակազդել Ռուսաստանի դաշնությանը։ Սկսենք հավաքական բառը օգտագործեցիք, սկսենք հավաքական Եվրոպայից։ Եթե նկատեցիք վերջին ժամերի ընթացքում Եվրոպական Միության տարբեր առաջնորդներ բառացիորեն նույն տեքստ էին տարածում, եւ ոչ միայն կարևոր էր բովանդակությունը տեքստի, այլ կարևոր էր, որ բոլորը նույն մեսիջն էին փոխանցում եւ նույն բովանդակությամբ թվիթ էին անում, եւ հեսա կարելի ասել, որ միասնական մոտեցման եւ միասնական դիրքորոշման ապացույց էր, որովհետեւ շատ էր խոսվում այն մասին, որ Եվրոպական Միությունը կարծես թե տարբեր պետություններ, տարբեր շահեր ունեն, տարբեր մոտեցումներ ունեն կապված ուկրաինական ճգնաժամի հետ։ Սա միայն ուկրաինական ճգնաժամ չէ, կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, որ սա արևմուտք եւ Ռուսաստանի դաշնություն ճգնաժամը, որի այսպես ասենք էպիկենտրոնը դարձել է Ուկրաինան, բայց այդ ճգնաժամը բավականին խոր արմատներ ունի եւ կարծում եմ դեռ շատ խոր ճյուղավորումներ է տալի։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգներին, գիտեք, որ Միացյալ Նահանգների նախագահը արդեն իսկ հայտարարել, այսինքն Պուտինի Երևանի ելույթից հետո արդեն իսկ հայտարարել, լուրջ պատժամիջոցներ են նախատեսում կիրառել Ռուսաստանի դաշնության դեմ, եւ մի մասը արդեն կիրառվեց, բայց դրանք այդքան է լուրջ Պարոսալցյան, հա, երևի ինչ-որ տեխնիկական խնդիր եղավ, դրանք այսքան էլ լուրջ չէին, որովհետեւ ըստ էության Բայդենի այդ հրամանագիրը, որ նա ստորագրեց, բացառապես վերաբերում էր նրան, որ Միացյալ Նահանգների որևէ բիզնեսմեն, որևէ կազմակերպություն չեն կարող ներդրումներ անել Լուգանսկում եւ Դոնեցկում։ Սա կարծում եմ այդքան էլ լուրջ պատժամիջոց չի, որը որ Միացյալ Նահանգները կարող էր կիրառել եւ պլանավորում էր կիրառել Միացյալ Նահանգները ինչ էին պլանավորում, ասում են, եթե ռազմական գործողություններ լինեն Ռուսաստանի դաշնության կողմից Ուկրաինայի դեմ, ապա մենք մեր ամբողջ գործիքակազմը պատժամիջոցների տեսանկյունից կկիրառենք, բայց դա տեղի չունեցավ, այսինքն այդ պրոցեսը տեղի չունեցավ, ռազմական գործողություններ դեռևս չկան, եւ Միացյալ Նահանգները ըստ էության չի կարողանում կողմնորոշվել, թե ինչ անել։ Հիշում եք, որ Միացյալ Նահանգների եւ ներկայացուցիչների պալատում եւ սենատում կային համապատասխան նախաձեռնություններ եւ դեմոկրատ եւ հանրապետական կոնգրեսականների եւ սենատորների կողմից Ռուսաստանի եւ անձամբ Պուտինի դեմ պատժամիջոցներ կիրառելու տեսանկյունից, բայց այս պահի դրությամբ դրանք չեն կիրառվում եւ ընդհանրապես դրանց մասին խոսք չկա, ավելին ասեմ, հեղինակները այդ պատժամիջոցների հեղինակները դեռևս որևէ բան չեն հայտարարել, թե ինչ են անելու իրենց օրենքի նախագծերի հետ, այսինքն արդյոք դրանց ընթացք է տրվելու թե ոչ։ Այսինքն մենք այս պահի դրությամբ ունենք, այսպես ասենք, Վաշինգտոնից գոնելիս որ սպասողական վիճակ, իդեպ շատ հետաքրքիր է, որ Միացյալ Նահանգների պետք արտուղարելու Լավրովը պետք է խոսեն, եւ դրա չեղարկման վերաբերյալ գոնե մինչ այս պահը ես որևէ բան չեմ տեսել, որ չեղարկվի այդ հեռախոսազրույցը կամ հանդիպումը կամ քննարկումը ինչ ձևաչափել որ դա լինի, այնպես որ կարծես թե Վաշինգտոնը չի ցանկանում նաեւ այս պահի դրությամբ դիվանագիտական ճակատում բոլոր դռները փակել, եւ ձեր կողմից արդեն մատնանշված այն մոտեցումը, որ Ուկրաինան միայնակ է մնացել, կարող է պայմանավորված լինել նաեւ այս անգամ։ Սա կարող է կապված լինել նրա հետ, որ Ռուսաստանի գործողությունները ըստ էության անկանխատեսելի են ես պահին։ Մենք կարող ենք այդպես բնորոշել Ռուսաստանի գործողությունները, այսինքն անսպասելի է Դոնեցկի եւ Լուգանսկի անկախության ընդունումը։
ճանաչում։ Ես կարծում եմ, այո, ես կարծում եմ սпасելի էր, ես կարծում եմ, որ նման հաշվարկներ եղել են Միացյալ Նահանգներում, որովհետև Միացյալ Նահանգների ուղղային կենտրոնները, think tank կոչվածները, տարբեր սցենարներ տրամադրել են պետական իշխանություններին, թե ինչ տարբերակներ կարող է Ռուսաստանը կիրառել, եւ ես ասեմ բավականին հստակ եւ պրոֆեսիոնալ նաեւ ներկայացրել են բոլոր այն ուղղությունները, որոնցով Ռուսաստանը կարող է քայլերի հաջորդականությունն իրականացնել, եւ ուղղային կենտրոններից շատերը շատ ճիշտ կանխատեսումներ են տվել եւ վստահ եմ այդ կանխատեսումները համապատասխան պետական հիմնարկների համապատասխան պաշտոնյալի սեղաններին դրվել են։ Պարոն Սարգսյան, Վլադիմիր Զելենսկին հայտարարեց, որ ինքը թույլ չի տա, որ Ուկրաինան դառնա բուֆեր արևելքի եւ արևմուտքի միջեւ։ Բայց նաեւ փորձագետներ կան, որոնք ասում են, որ այս ամբողջ պատմությունը իրականում ամենաշահավետ դիրքերում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, որտեղ իր սահմաններից հեռու իր աշխարհակահական շահերն է պահպանում, պաշտպանում եւ օգտագործում է մի ուրիշ պետություն։ Ռուսաստանը են ակտիվ դրա մասին խոսում, որ Ուկրաինան այս պահին դարձել է այլ երկրի ձեռքում խաղալիք եւ այլ երկրներն են որոշում Ուկրաինայի ճակատագիրը։ Դուք համում եք այդ դիտարկման հետ, արդյոք դա այդպես է, որովհետև մեծ տերություններ ունեն մեծ ամբիցիաներ եւ կարող են իհարկե օգտագործել ավելի փոքրերին իրենց նպատակներին հասնելու համար։ Միացյալ Նահանգներում ամենատարբեր քննարկումներ կան եւ շատ մարդիկ կան, շատ փորձագետներ կան, շատ մասնագետներ կան, ովքեր պնդում են, որ Ռուսաստանի հետ արճակատումը, սանկցիոն քաղաքականությունը եւ նաեւ Չինաստանի հետ սանկցիոն քաղաքականությունն ու ճնշումները Չինաստանի վրա, որքան շատանում են, այդքան Չինաստանն ու Ռուսաստանը ավելի են ինտեգրվում քաղաքականապես, տնտեսապես, քաղաքական դիրքորոշման եւ դիրքավորման տեսանկյունից, այսինքն այս կարծիքը բնականաբար Վաշինգտոնում կա եւ ինչ որ առումով այս կարծիքը օբյեկտ կա, նաև սրա հակառակ կարծիքը, որ պետք է այնպես անել պատժամիջոցներով եւ հստակ գործողություններով, որպեսզի հնարավորինս տապալեն Ռուսաստանի տնտեսական զարգացումը, տապալեն ինչ-որ պրոցեսներ Ռուսաստանի Դաշնության ներսում կամ սկսեն ինչ-որ պրոցեսներ Հակապուտինյան եւ այլն։ Այսինքն բնականաբար մոտեցումներն ու կարծիքները տարբեր են, բայց եւ ձեր կողմից առաջ քաշված թեզն է քննարկվում Վաշինգտոնում եւ նաեւ քննարկվում է հակառակ թեզն առայն, որ արդյոք պետք է Ռուսաստանի հետ գնալ ուղիղ արճակատման, թե մի գուցե ինչ-որ հարցերում փորձենք Ռուսաստանի հետ այդ ու հանդերձ համագործակցել, որովհետև Միացյալ Նահանգների ազգային անվտանգության ռազմավարության կոնցեպտուալ մոտեցումները հետևյալն են, որ Միացյալ Նահանգների հիմնական մրցակիցը, հիմնական մարտահրավերը այս վայրերությամբ ոչ թե Ռուսաստանն է, այլ հենց Չինաստանն է, եւ նաեւ Միացյալ Նահանգներում կան փորձագետներ, մասնագետներ, ովքեր պնդում են, որ Չինաստանի աջող ազդեցությունը, այսպես ասենք, հակազդելու նպատակով Միացյալ Նահանգները պետք է համագործակցի Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի հետ, որքան է որ դա պարադոքսալ կարող է հնչել։ Կարելի է ենթադրել, որ այս բոլոր գործողություններով Ռուսաստանը պարզապես փորձում է բարձրացնել նաև իր աշխարհակահաղական կշիռը, սա կարող է այդ բլեֆին տանող գործողություն։ Բնականաբար, որովհետև ցանկացած գերտերություն, ցանկացած գլոբալ գերտերություն առաջին հերթին իր աշխարհակահաղական կշիռն է փորձում բարձրացնել, եւ Ռուսաստանը այստեղ բացառություն չէ, չմոռանաք, որ աշխարհը այլևս երկբևեռ է, երրաբևեռը եւ մրցակցությունները մեծացել եւ ստեյության երեք բևեռները դա Ռուսաստանի Դաշնությունը, Միացյալ Նահանգներն ու Չինաստանն են։ Եվ եթե հավատանքի են Բրեմերի տեսությանը, ապա գլոբալ գերտերություն, որպես այդպիսին, ես Չինաստանն է այսօր դառնում եւ ոչ թե Ռուսաստանի Դաշնությունը, որտեղ Չինաստանը նույնիսկ տնտեսական շատ ցուցանիշներով Միացյալ Նահանգներին էլ է անցնում, եւ սա մտահոգում է Վաշինգտոնին, եւ բնական է, որ այս մրցակցության մեջ Ռուսաստանն էլ ցանկանում է իր ուրույն տեղը ունենալ։ Որի, պարոն Սարգսյան, երկար ձեզ չզբաղացնեմ եւ վերջին հարցը, եզրափակիչ հարցը, ի՞նչ է կարծում, այս ամբողջ պատմության մեջ ինչպես պիտի դիրքավորվի Հայաստանը, մենք ի՞նչ ենք խոսում Վաշինգտոնի հետ, կամ առհասարակ խոսում ենք, ներկայացնում ենք մեր տեսակետները, ներկայացնում ենք մեր իրավիճակը, մենք խոսում ենք մեր արևմտյան գործընկերների հետ, արևմուտքը գիտի, թե ինչ կարող է այս իրավիճակը, ինչ դիրքում կարող է հայկական իրավիճակում կարող է հայտնվել Հայաստանը, մենք շփվում ենք այս թեմաների շուրջ Վաշինգտոնի հետ։ Տեսեք, դուք պրոֆեսիոնալ լրագրող եք, ով ամենօրյա ռեժիմով հետևում է Հայաստանի արտաքին քաղաքականությանը, ներքին քաղաքականությանը։ Դուք ինքներդ որպես լրագրող կամ ես որպես փորձագետ, մենք արդյոք ունենք այդ պատասխանը, թե Հայաստան ինչ է ուզում աշխարից։ Ես կարծում եմ, որ մենք էլ այսպես լուրջ հարցեր ունենք իշխանություններին, մենք չունենք այդ հարցերի պատասխանը։ Իհարկե, օրինակ Լեռնային Ղարաբաղի ապագայի վերաբերյալ, Լեռնային Ղարաբաղի քաղաքավիճակի վերաբերյալ, մեր անվտանգության վերաբերյալ, մեր ապագայի վերաբերյալ, մեր մոտեցումների վերաբերյալ մենք պատկերացումներ շատ հաջող չունենք, եւ ոչ միայն մենք չունենք, ես եւ դուք, այլ նաեւ իշխանությունները կարծում են այսպիսի վերջնական ձևավորված մոտեցում չունեն, թե Հայաստանը դեպի ուր է գնում, որքանով է մեր հարաբերությունները խորացնում Վաշինգտոնի, Բրյուսելի, Պեկինի կամ Մոսկվայի հետ, մենք էլ չգիտենք, մենք էլ չենք
պատկերացնում եւ բնական է, եթե մենք ինքներս չգիտենք, եթե մեր հանրությունը չգիտի, եթե մեր իշխանությունը չի խոսում մեզ հետ, ապա վստահ եղեք, որ մեր իշխանությունը չի խոսում նաեւ Վաշինգտոնի հետ, չի խոսում նաեւ Բրյուսելի հետ։ Ես կարծում եմ, սա մեծ բացթողում է, որ մենք չենք կարողանում աշխարհին շատ հստակ ներկայացնել, թե մենք ինչ ենք ուզում, ումից ենք ուզում եւ ինչպես ենք ուզում։ Բարի, որ Սարգսյան, շատ շնորհակալ եմ ժամանակ հատկացնելու մեզ հետ կապահաստատելու համար։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ հարցազրույց էի վարում ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար, միջազգային ագետ Սուրեն Սարգսյանի հետ, իսկ մենք կհանդիպենք քիչ անց տաղավարում, եւս մեկ հարցազրույցով։